Սիրահարների տոնին ընդառաջ Արմլուր.am-ը հարցում է իրականացրել Երևանում՝ հասկանալու քաղաքացիները ինչպես են պատրաստվում դիմավորել Սիրահարների տոնը, ինչ են նվիրելու իրենց սիրած էակին և ինչ նվերներ են ակնկալում նրանից։ Ամուսնուս հետ։ Ինչ եք նվիրելու նրան։ Ինքը հագուստ է սիրում, հագուստ կամ օծանելիք։ Եվ ինչ նվեր եք դուք ակնկալում նրանից։ Ինչ էլ որ նվիրի։ Չենք նշելու։ Ինչու՞։ Ուղղակի։ Մենք սիրահարված չենք։ Չենք նշելու երևի։ Ինչու՞։ Ուղղակի։ Շատ երջանիկ, շատ ուրախ, այստեղ չեմ ցավոք սրտի բնակվում, բայց շատ ուրախ եմ, որ նման տոներ կա եւ մեր գեղեցիկ երիտասարդները մեծ ուրախությամբ կնշեն։ Դուք ինչ նվեր եք ակնկալում։ Այ, ճիշտ ասած, նվերը դա ջերմ հարաբերություններն է, ուրախ տրամադրությունն է, պարտադիր չի, որ լինի անպայման նյութական մի բան։ Շատ լավ, ծաղիկներով, կոնֆետներով եւ նվերներով։ Ումից եք ծաղիկներ եւ նվերներ ակնկալում։ Ամուսին, մեկ է տղա, որդուց։ Եվ դուք ինչ նվերներ եք տալու։ Կոնֆետ հաստատ եւ հույսով եմ ինչ որ նվերներ փոքրիկ կհասցնեմ գնել, էլի։ Իսկ դուք։ Ես էլ նույնը։ Ես ոչ մի ձև, տանը իմ երեխաների հետ։ Ում եք ինչ նվիրելու։ Ես։ Դա ավելի շատ երևի հարցը սիրահարներին է։ Ես քանի որ սիրահարված չեմ, չեմ կարող ասել։ Ճիշտն ասած, սովորական, ոնց որ բոլոր օրերը։ Նվերներ չեք ակնկալում։ Եթե անկեղծ, ոչ։ Որովհետև չունեմ նենց մեկը, որ ինձ պետք է նվիրի, ես էլ անկեղծ չեմ ակնկալում։ Եվ դուք էլ չեք նվիրելու։ Չէ, ես էլ չեմ նվիրելու։ Դե ինչ պետք է նվիրեն, ես ինչ նվիրեմ, սխալ եմ ասում, ասեք։ Դե թող հայտնվի։ Մենք միայն կողմ ենք, դեմ չենք։ Նայած հասկանանք, եթե տանը լինենք, մի բան կմտածենք։ Նվերներ պատրաստել եք արդեն։ Դեռ ոչ, բայց կպատրաստենք։ Եվ ինչ նվեր եք ակնկալում դուք։ Ինչը որ կցանկանա։ Հələ որ պարզ չի։ Չեմ պլանավորել դեռ։ Սրտիկներով, կարմիր գույների մեջ, ինչ որ միտեղ կնշեմ ամուսնուս հետ։ Ինչ նվեր եք ակնկալում նրանից։ Դուխի։ Ինչ եք դուք նրան նվիրելու։ Նրան մտածում եմ նոր սերնդի ականջակալ։ Ինչ եք նվիրելու ձեր սիրած էակին։ Չունենք սիրած։